Խոսք Վահան Վարվաշտյան, արտասանեգու Ռիմմա Սարգսյան։ Ես սբայդ իմ, օր հայի իմ, թոռն իմ Հայկ Նահապետին, երկիր ունիմ ես Հայաստան, աշխարհքի հայության պաշտպան։ Արարատի սուրբ գագաթին հանգիստ կտաւ նավը Նոյին։ Վեյն էլ Նոյը հավեղ սադրեց, հնու կարմիր գինին խմեց։ Գա շատ երկիր, որ կիր չունին, գաշտոնգ ու կիրով ուրիշին, մենք ունինք այբուբեն հայոց, ըն ստեղծեց Մերսոպը Մաշտոց։ Շատ երկիր գեր հնագույն, մերժենը գու քրիստոնեություն, հային առաջինն ընդունեց, ազգը քրիստոնյա հռչակեց։ Գեր Կիևյան Ռուսիա երկիր, ընու իշխանն էր Վլադիմիր, ընեց հավատքն էր հեթանոս, չէին ընդունիլ Հիսուս Քրիստոս։ Բյուզանդիայըն ռուսնին պերին, Աննային հայս Վլադիմիրին, Աննան քուրն էր հայի կայսրին, ուր հետ բերավ քրիստոնեութին։ Էլ օր ես սբայդնող չիմ, իմաստուն ազգի զավակ իմ, հնոր իմ սայդիս դոմայնուն, լխագոսալտ հայու արուն։